68 BM-ի հարգելի հետևողներ, այս պահին առաջարկում եմ զրուցել Արտակ Զաքարյանի հետ։ Պարոն Զաքարյան, ինչ դիմադրության շարժումը լայնամասշտաբ ակցիաներ է իրականացնում, այսօր տեղեկանում ենք, որ ազգային ժողովի արտահերտ նիստում քննարկում է վարչապետին թիմ ղեկավարելու նշանակելու իրավունք տալու մասին հարցը։ Ըստ ձեզ սա հերթական փորձն է վարչապետի կողմից իր իշխանական դիրքերն ամրապնդելու համար, արդյոք այս պահին վարչապետ իսկապես չի դիրապետում իրավիճակին և ականջալուր չէ հանրային պահանջին։ Կապիտուլյան վարչապետը քանդել է պետական կառավարման համակարգը, քանդել է տարածքային կառավարման համակարգը, հիմա էլ քանդում է տեղական ինքնակառավարման մարմինները։ Եթե վարչապետը պետք է նշանակի տեղական ինքնակառավարման մարմինները, հետո դասնեկներին էլ ինքը նշանակի, դպրոցների դասնեկներին, դո մանկապարտեզի դաստիարակներին էլ ինքը նշանակի, իր անդաստիարակներից, իր շարքային անդաստիարակներին, դո մանկապարտեզում դաստիարակ նշանակի։ Սա պետություն չի, սա արդեն բդեշխություն ա վերածել Հայաստանը, ընդ որում կապիտուլացված, ընդ որում թուրքական բանով, մակնշումով, ըստ իրանց օրակարգի։ Սրանք անընդհատ փորձում են շարժման վրա, մեր համաժողովրդական շարժման վրա ստվեր նետել, ինչը նշանակում է, որ խիստ վախեցած են, սկսել են կեղտոտ տեխնոլոգիաներ կիրառել, իբրև թե այստեղ, չգիտեմ, ոչ քաղաքական կամ ոչ մտահոգ քաղաքացիներ են հավաքված, ինչը բացարձակ կեղծիք է։ Այս շարժումը համաժողովրդական շարժում է, այս շարժման հեղինակները և մասնակիցները հայ ժողովրդի լավագույն հատվածն է, և այդ լավագույն հատվածի մեծ մասն էլ տանը նստած է, և այս շարժման, այս ակցիաների, այս միջոցառումների ամբողջ իմաստը նա է, որ ամբողջ ժողովրդին համախմբվի նպատակի և գաղափարի շուրջ, համախմբման նպատակ և գաղափարը եղել և մնում է նույնը, թույլ չտալ, որպեսզի Հայաստանը օկուպացվի, թույլ չտալ, որպեսզի Հայաստանը դառնա թուրք-ադրբեջանական շահերի սպասարկու, թույլ չտալ, որպեսզի Հայաստանը ի վերջո կորցնի իր միջազգային դեմքն ու հեղինակությունը, թույլ չտալ, որ հայ ժողովուրդը ամբողջ կյանքում մեջքը կռացած մանգա ամոթի խարանը դեմքին։ Սա է շարժման իմաստը։ Պարոն Զաքարյան, այդուհանդերձ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը կարծեք վերահաստատեց իշխանական ու իշխանամերձ շրջանակներում գեներացվող այն թեզը, որ ցանկացած իշխանության պարագայում իրավիճակի փոփոխության ականատես չենք լինելու։ Ինչ դիտարկումներ ունեք այս առումով։ Իրավիճակի փոփոխությունը հնարավոր է, և դրա մասին երեք մանրամասը խոսվել են։ Պարոն Զաքարյան, իսկ ինչ կասեք այն մասին, որ ոստիկանների գործողությունները օր-օրի դառնում են ավելի կոշտ, ավելի կոպիտ, արդյոք սա նշան չէ, որ իշխանությունները հակառակ են տարածված թեզի, ձեր ասած, որ շարժումը մարում է, որ ավելի քիչ մարդիկ են հավաքվում, ավելի ու ավելի լուրջ է սկսում վերաբերել այս թեզը։ Ես չեմ ասում, թեզը ասում են կապիտուլանտները իրենց կեղտոտ տեխնոլոգիաների կիրառման միջոցով, իրականությունը բոլորովին այլ է։ Ինչ վերաբերում է ոստիկաններին, ոչ բոլոր ոստիկաններն են իրենց պահում վայրենու պես, շատ քիչ ոստիկաններ են, որոնք թաքցնելով իրենց դեմքը փորձում են ճնշել շարժումը, փորձում են կոտրել հայի ոգին, փորձում են չեզոքացնել, զերոացնել այն բոլոր հնարավորությունները, որը կոչվում է վերածնունդ, փորձում են ծառայել, ստրկորեն ծառայել կապիտուլացիոն ռեժիմին, որի միակ նպատակը թուրք-ադրբեջանական շահերի սպասարկումն է։ Բայց նման գործողությունները այդ մարդկանց արդյոք չեն վկայում, որ ձեր պայքարը լուրջ է վերաբերվում։ Եթե իրականում պայքարը մաշում է, ինչի լումա պետ ոստիկանների կոպիտ գործողությունները, դրանք էլ շատ լավ տեսնում է, որ պայքարը ոչ թե մարում է, այլ ընդհակառակը շատ ավելի մեծ թափ է ստանում և շատ ավելի մեծ ալիքի վրա է դուրս գալիս։ Նիկոլը պետք է գնա, Նիկոլը բարոյապես արդեն վաղուց գնացել է, ֆիզիկապես և դեֆակտո վարչապետի պաշտոնում նրա գոյատևումը ընդամենը կարճ ժամանակի խնդիր է, և դա լավ հասկանում է, դրանց գործողությունները և հայտարարությունները դրա մասին են վկայում։ Շնորհակալություն։ Այս պահին, ինչպես տեսնում եք, մեծ ոգևորություն է մայթերին։ Մաղը հայտ չէ, մաղը դուրք է, որ նախ չում է։
այսօր բուժ աշխատողներ են նաև միանում երթին։ Որոնք ներկայացնում են հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանը։ Երթի մասնակիցները իրենց ողջունող քաղաքացիներին կոչ են անում միանալ երթին։ Թե Աբովյան փողոցում, թե Հերացի փողոցում բուժաշխատողները մեծ ոգևորությամբ ողջունում են երթի մասնակիցներին պատուհաններից և մայթերից։ Կրկին օրակարգային մի քանի դրվագների մասին։ Հարգելի հետևողներ, այս պահին առաջարկում եմ լսել Արմեն Աշոտյանին։ Պարոն Աշոտյան, երեք առաջին նախագահը կարծեք վերահաստատեց իշխանական եւ իշխանամերձ շրջանակներում գեներացվող այն թեստը։ Դուք թեև անդրադարձել եք այս նախագահի այս դիտարկումներին, այդուհանդերձ կցանկանամ առավել մանրամասնեքի վերջո իրավ։ Հասկացա, սիրելի այնակիցներ, ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ, որ հիմա հետևում եք մեզ, կրկնակի շնորհակալ կլինեմ, եթե միանաք մեր ակցիաներին, եթե հիմա չեք կարող գալ, եկեք ցերեկը, եթե ցերեկը անմարջի, եկեք երեկոյան։ Ֆրանսիայի հրապարակը դարձել է
Երևան քաղաքի ամենահայկական վայրը, վայր, որտեղ պայքար է մղվում ժողովրդի կողմից հանուն ազգային օրակարգի, հանուն Արցախի, հանուն Հայաստանի ապագայի, հանուն բոլորիս ու բոլորի երեխաների, օթորների։ Առաջին նախագահ երեք փորձեց իր բարոյական աջակցությունը երևիտ է հայտնել Նիկոլ Փաշինյանին կամ այլ նպատակներ են հետապնդում, ես մանրամաս եմ բացատրել եմ, իր գրացի մեջ առնվազն 3-4 նրջագույն վիճելիք կետ կար, ես համաձայն չեմ այդ ճակատագրապաշտության հետ, կարծես թե տպավորություն եմ ստանալով, Լևոն Տեր-Պետրոսյանը ավելի շահագրգիռ է սեփական քաղաքական ժառանգությունը ամրապնդելու, քան այսօրվա իրավիճակի մասին խոսելու, մոռացանք այդ թեմայի մասին, այսօր խնդիրը Լևոն Տեր-Պետրոսյանը չէ, այսօր խնդիրը Նիկոլի ներածումն է, այն անբարոյական բանդայի, որ զավթել է մեր երկրի դեկը, այն անբարոյական բանդայի, որ նայում է ձեր աչքերին ու ստում է, նայում է ձեր աչքերին ու խաբում է, նայում է ձեր աչքերին ու սպանում է մեր երեխային, նայում է ձեր աչքերին ու ծախում է մեր հայրենիքը, այսօր հետքը, որը դժվար է մեղադրել սերժական կամ ռոբական մամուլներում է, այսօր հետքը հոդված է հրապարակել ըստ որի 3200 հեկտար հող Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք մենք նորից կորցրել ենք, դրա մասին մեզ չէին ասում, մինչև մենք այստեղ Նիկոլ եք խաղում, Նիկոլ Փաշինյանը հետևողականորեն աշխարհի ամենակարևոր մայրաքաղաքներում աճուրդի է հանել Հայաստանը սկուտեղի վրա, հիմա աշխարհը կռիվ է տալի, որ եթե Նիկոլ այդ անբարոյականը դեռ ղեկավարում է Հայաստանը ու Հայաստանը վաճառվում է, ով կգնի այդ Հայաստանը, ամենայժան գնով այդ կռիվն է գնում, աուկցիոն է գնում հիմա աշխարհում, թե ով կգնի ամենայժանով Հայաստանը։ Հարգելի Արտասամանյան գործընկերներ, ես հասկանում եմ, որ նախ և առաջ մենք ենք մեղավոր, որ այդ սրիկան դեռևս վարչապետ է, մենք ենք մեղավոր, որ այդ ոչնչությունը դեռևս ներկայացնում է հայ ժողովրդի շահերը, նա հայ ժողովրդի շահերը չի ներկայացնում իրականում, Հայաստանը չի վաճառվում, Արցախը չի վաճառվում, չփորձեք գնել, որովհետև հետո փոշմանելու է, չխաբնվեք Նիկոլ Փաշինյանի խոստումներին, Նիկոլ Փաշինյանը չունի իշխանություն Հայաստանում, չունի լեգիտիմություն բանակցելու հայ ժողովրդի անունից, հետևաբար իր հետ կնքած ցանկացած գործարք առ ոչինչ է լինելու, առ ոչինչ։ Շնորհակալություն քաղաքացիների։ Մեր տեսանկարահանող խումբն այս պահին ֆիքսեց այս կադրերը։ Ամոթ, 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 երթի մասնակիցները կանգ առան քաղաքացիական պայմանագիր կուսակցության առջև և Նիկոլ Դավաճան առանց ԿՊ Հայաստան վանկարկումներով
իրականացրին կարճատև ակցիա։ Հարց Նիկոլ Հայաստան։ Ուշագրավ է, որ այստեղ այսօր կրկինականատես եղանք ոստիկանական ուժերի ներկայացուցիչների։ Մի հարգելի հետևողներ, նշենք, որ դեռ ապրիլ ամսից մայրաքաղաքում եւ մարզերում մեկնարկել էին բողոքի եւ իրազեկման տարբեր միջոցառումներ։ Դեռ ապրիլի 17-ից ազատության հրապարակում նստածույց էր հայտարարել ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն հայրենիք կուսակցության, որը նաև պատիվ ունեմ խմբակցության ղեկավարն է։ Այնուհետև դիմադրության շարժման տարբեր ներկայացուցիչներ տարբեր խմբերով իրականացրին երթեր մարզերից դեպի Երևան։ Մայիսի 1-ին բողոքի և իրազեկման այս ակցիաները ամփոփվեցին Ֆրանսիայի հրապարակում հազարավոր քաղաքացիների մասնակցությամբ, հանրահավաքով, տասնյակ հազարավոր քաղաքացիների մասնակցությամբ հանրահավաքով հենց այդ օրը որոշվեց, որ անհնազանդության, բողոքի և իրազեկման ակցիաները կլինեն շարունակական։ Մայիսի 2-ից արդեն մայրաքաղաքի տարբեր հատվածներում, մարզերում մեր հարյուրավոր քաղաքացիներ միացան այս երթերին եւ իրազեկման ակցիաներին։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Այսօր ինչպես տեղեկացրել էինք ավելի վաղ, դիմադրության շարժման նախաձեռնող խմբի որոշմամբ ժամը 12-ից Ֆրանսիայի հրապարակից 4 տարբեր ուղություններով քայլերթ է իրականացվում։ Այս պահին մեր տեսանկարահանող խումբն ուղեկցում է Հայաստանի Հանրապետական կուսակցության նախաձեռնության կազմակերպած քայլերթի մասնակիցներին։ Նշենք, որ երթն ուղեկցում է նաև ոստիկանական ծառայողները։
Ողջունում եք մեքենաներից մեզ միացել արժանապատիվ հայրենակիցներին։ Պայքար, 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 պայքար։ Սիրելի հայրենակիցներ, միասին, միություն, պայքար, հաղթանը, միություն, պայքար, հաղթանը, միություն, պայքար, հաղթանը։ Մի հարգելի հետևողներ, այս պահին առաջարկում եմ լսել ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Հայկ Մամիջանյանի։ Ամենայն հարգանքով Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Դեր-Պետրոսյանի նկատմամբ, բայց կապիտուլանտի հետ մենք ունենք քննարկելու միայն իր հրաժարականի տեքստի մանրամասները, դրա մասին ես ասել եմ ազգային ժողովում անցած տարի, որևէ բան դրանում չի փոխվում։ Պարոն Մամիջանյան, մինչ ընդդիմությունը շարունակում էր լայնամասշտաբ ակցիաները, տեղեկանում ենք, որ ազգային ժողովի արտահերտ նիստում քննարկվում է վարչապետին թիմ ղեկավար նշանակելու իրավունք տալու մասին հարցը։ Սա իշխանական դիրքերն ամրապնդելու հերթական քայլն է, արդյոք Փաշինյանն այս պահին չի տիրապետում իրավիճակին և ականջալուր չի լինելու
հանրային պահանջին, որը ներկայացվեց 3. Վերջին խրխրոց արտահայտությունը լսել եք? Այդայա, իրականում եթե այդ օրինակիցը առաջարկվեր ավելի վաղ, երբ որ քաղաքական պրոցեսները դեռ այս թեժության չէին հասել, բնականաբար դա անհրաժեշտ կլիներ կանխել բոլոր հնարավոր միջոցներով, որովհետև դա հարցականի տակ եւ դասկացի տակ է դրում ինքնին թիմ համակարգը, ինստիտուտը որպես այդպիսի, բայց քանի որ Փաշինյան արդեն չկա, Նիկոլ չկա ու ինքը չունի մեր երկրում իշխանություն, կարևոր չի թե ինքը իր խուտան ինչ են քննարկում, ինչ են քվեարկում, ոչ իրեն քվեարկել են, տենց էլ մենք հետ քվեարկենք։ Վերջին շրջանում ես լսել եմ մի քանի դեպքեր, երբ ցույցերի մասնակիցներին այս կամ այն կերպին են քաղաքապետարան են կանչում, գտնում են պետական կամ համայնքային ծառայող ազգական իր միջոցով են փորձում լրացնել կամ կասեցնել մասնակցությունը, բայց այդ ամենը մի կողմ, Քոչարյան Անդրանիկի եւ իշխանական թեմի ես վերջին նետած թեզը իբր փոխելով մնան, որովհետեւ այնապես կտանեն բանակ հայտարարություն է, որովհետեւ սա վերջին սրիկայությունն է, որտեղ բանակը ներկայացնել որպես պատշիչ բանակում ծառայությունը ներկայացնել որպես պատշիչ գործի, սա բանակը քանդելու հերթական գործողությունն է, բայց նորից ասեմ, կապ չունի ինչ են անում, իրենք էլ իշխանություն չունեն։ Ուսանող, միացիր, ուսանող, ուզում եմ հիմա հիշեցնել այսօրվա մեր ծրագրերը եւ անելիքների մասին։ Այսօր ժամը 12-ից Ֆրանսիայի հրապարակից մեկնարկել են 4 ուղություններով երթեր։ Երթերը բազմամարդ են, շատանում են, մարդիկ միանում են, նպատակը այն է, որ ցույց տանք, որ մենք միասնական ենք, մեր պայքարը շարունակվում է։ Այսօր 19:00 բոլորս հավաքվելու ենք կրկին Ֆրանսիայի հրապարակում, խոսելու ենք շատ կարևոր անելիքների մասին, ելույթներ կլինեն, կխոսենք, կարծում եմ հարցերի որոշ պատասխաններ կստանաք, հիմա բոլորին առաջարկում եմ, մի քիչ հանգստանաք, ժամը 6-ից էլի սկսենք հավաքվել Ֆրանսիայի հրապարակում, որտեղ 7-ին լինելու է հանրահավաքը։ Հոգնել չկա, հուսահատվել չկա, վստահ գնում ենք առաջ եւ անպայման իրար հետ հասնելու ենք մեր նպատակին։ Հզոր Հայաստան, հզոր Արցախ եւ արժանապատիվ ապրող հայ մարդ։ ՏՄ-ի հարգելի հետևողներ, հիշեցնեմ, 3 դիմադրության շարժման նախաձեռնող խումբը տեղեկացրեց, որ Ֆրանսիայի հրապարակից այսօր ժամը 12-ից կմեկնարկեն իրազեկման եւ բողոքի երթեր 4 տարբեր ուղություններով։ Այս պահին մեր նկարահանող խումբն ուղեկցում է Հայաստանի Հանրապետական Կուսակցության կողմից կազմակերպված երթը, երթը այս պահին շարժվում է Չարենց փողոցով։ Մասնակիցների թիվը անընդհատ աճում է, քաղաքացիների հոսքը չի դադարում, հայտերից ուղղակի միանում են տարբեր քաղաքացիներ, ինչը արձանագրեց նաև մեր տեսանկարահանող խումբը։ Այս պահին բազմամարդ երթի մասնակիցները շարժվում են Չարենց փողոցով։ Thank you.
Արդյոք մի քան հայ հստակ Միանում եմ Գերթին, միանում եմ բոլորին, հայ ժողովրդին, միանում եմ Երթին, Նիկոլի հրաժարականին, ազատ անկախ Հայաստան եւ Արցախ։ Մեր քաղաքացիներից մեկը մայթի ծուղակի միացավ Երթի մասնակիցներին։ Սարսափեր ունեմ, քանի որ մեր քաղաքացիները ոտքի են կանգնում, մեր քաղաքացիի ոգին բարձր է, եւ այն մարդիկ, ովքեր դիտակցում են իրավիճակի լրջությունը, այսօր փողոցներում են եւ ոտքի են կանգնել։ Բնական է, որ այս ամենը չեն կարող հանգստացնել իշխանություններին։ Կանոնը պայմանավորված է արոշական ախպը, որ անընդհատ ուղղում է ակցիայի մասնակիցներին։ Փաշինյանը փորձում է տեղեկատվական վակումը լցնել եւ ապահովել իրենց քարոշության ներկայությունը դառնալ տեղեկատվական հարթակում։ Այլ բան չի կարող լինել, որտեղ է Նիկոլ Փաշինյան ունենալ մի այնպես իրադարձում, որը կարող է սենսացիոն լինել, դա 4 տարի չի սպասի եւ դա վաղուց կհրապարակեր։ Այս իշխանությունը հայտնի է միայն իր կեղծիկով, ստախոսությամբ եւ այս պայմաններում ակնկալել որևէ լուրջ բան այս դեպքում կարծում եմ իմաստ չունեմ։ Շնորհակալություն։ Մի հարգելի այս պահին երթ անցնում է կառավարության շենքի մոտով, կառավարության շենքի առջև, ինչպես եւ սպասելի է, մեծաթիվ ոստիկանական ուժեր են կուտակված, որոնք հսկում են կառավարության բոլոր մուտքերը։ Խաղաղ երթի մասնակիցները շարժվում են Նալբանդյան փողոցով։ Ինչի մասին են վկայում ոստիկանական մեծաթիվ ուժերը։ Վախի։ Միքեն, հայաստան։ Արած, Միքեն, հայաստան։ Արած, Միքեն, հայաստան։ Արած, Միքեն, հայաստան։ Ամենակարևորը, ոստիկան է Միքեն չի, ոստիկան է Միքեն չի, ոստիկան է Միքեն չի։ Ոստիկան է Նիկոլ Քին, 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 ոստիկ
Հայաստան, առանց Թուրքի Հայաստան։ Այս պահին մայրաքաղաքի տարբեր հատվածներում իրականացվում են ողոքի և իրազեկման ակցիաներ։ Ինչպես տեղեկացանք տարածվող տեսանյութերից, համացանցում տարածվող տեսանյութերից ոստիկանական ուժերը փորձում են ճնշել ակցիան։ Վերման են ենթարկում խաղաղակցիաների մասնակիցները։ Սպասարկող ավտոբուսների են կականատես լինում։ Կառավարական շենքի մեր ձեռքով ամեր մեր հայրենակիցների, ովքեր պատահարից են ձեռքով են ամեր։ Դե այդ ուզում ենք երուս մի կարգով ասիմ